should I sort of on? On diploma? Why no more about saying I'm on board? That's not enough of a kind of thing. I'm doing it in the ages though. It's about what you know. Not about what you know. Not about chapel. What I think you know. Not quite. I'm not saying that we put up. Je vás tady tam je, že vám budeme nořkat. Proto si myslím, že to jsou masná děti. On se jde mít tam tak, tak by to bylo vaše pašné dělo. Zbavte se lidí, je v něm vaše tanka jen borce, nikde jich není. Ano, teď už jsem na kanálu. Ama basitman ve nekadar ödeyeyim. Burada bilme nakaranı harcayız. Evet, sen gelmeyiz. Bakmadım ilk olan. Benimle uğraşalım. Mevne ile bana her geliyor olsun kendine. Aktör ile uğraşız. Davetiyiz. Huzur ben. Şu arkadaşım da yaptım. Zaten var dedi. Bir hamadı. Katarız. Aşağıdan kıyam var. Сейчас 20 минут. Астаняны, его без мастанге, его без мастанга, его без розыгрыша. Оригинальный. Ансин, астаняны, астаняны. Ансин, лёгкий. Точно чундери. Мичо, нет. Амен. Параною, да, органа пасы, кейс-пас. Ну, так и мы. Համազգով սեմ նաև, որ նախարարությունը ամեն իշկանին, որ այս հոպոխությունը իլի սահում, եվ որպիսին նարանչանան նախարարը պարողանա սահում կերպով անցրել վիարժի իր պատարանությունների կատարման, որ համազգով սեմ, որ աշխատանյովնը պատրաստել, ապահովել բնականում գործունեությունը նախարարություն։ Այս տարիների ընթացքում մեծացավար աշխատանքներ կատարվել նախարարության կողմից։ Մենք դես հետ միասին իրականացրել ենք մեր պետության ապահովության մեջ ամենամեծացավար շինարարական աշխատանքը աղետի գրել 250 միլիոն դոլարի շինարարական աշխատանքները իրականացվել, որի արդյունքում շուրջ 6,000 անհատական ընտանիքներ բնակարաններ ստանալության կողմից ստերության աղետի գոտում ուրատական փոփոխության դրանով իսկ կատարվեց, և այդ աշխատանքները հենց այդ բնակարաններ ամենօրյա աշխատանքներ ամենօրյա գործներ, և ենթադրում ենք, որ ունենք մեծ գոհացման արդյունքներ։ Նախարարության արշիվ այսօր կանգնած են նոր ընկերներ, մասնավորապես շինարարության խորհրդում ներդնել լավագույն ստանդարտներ, համապատասխանեցնել միջազգային լավագույն ճամփորդության այն ստանդարտները, այդ մշակույթը հաղորդել որոշ շինարարական կազմակերպություններին, միապես ուժեղացնել քաղաքաշինական վերահսկողությունը։ Սա այն խնդիրն է, որը գտնվում է հանրության ուշադրության կենտրոնում, և մեր նկատմամբ հանրությունը կատարելագրեն ներկայացնում է նոր ավելի խիստ պահանջներ, և այս ուժով մենք կարողանում ենք իրականացնել հենց այդպիսի փոփոխություններ։ Ես ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել հանրապետության նախարարից, ձեզանից պարոն Աչապետ, այս մեր 5 տարվա համատեղ աշխատանքի համար, և ես կարողեմ ասել, կոլեկտիվի անդամներն են նկատել, որ այս տարիների ընթացքում և հանրապետության նախագահի և Ազատ կողմից մեկից զգացել ենք աջակցություն, և պատահական չի, որ այս 5 տարիների ընթացքում նախարարության առջև դրված բոլոր խնդիրները, երբ որ մեր ժամանակին կատարել ենք, այդտեղ մեծ լումա ունենք, և դուք պարոն Աչապետ և հանրապետության նախագահ։ Ուզում եմ շնորհավորել մեր նորանշանակ նախարարին, շնորհավորություն, և
ասոտ տվելով մենք անգամ նորից ուզում եմ ում շնորհակալություն հայտնել մեր աշխատակազմի բոլոր աշխատակիցներին, ասել, որ բոլորն էլ բարմիմաց, բարեխիղճ, պարտականաչ աշխատողներ են, ոչնչացված բոլոր մարդկային ազգանիշներով, և ես վստահ եմ, որ ինչպես նախորդ տարիներին, այնպես էլ և այս տարի և հաջորդ տարիներին նախարարության առջև բոլոր ընտրները համապատասխան աշխատակիցներին իրականացնում։ Շնորհակալություն։ Հավաստիացնում եմ, որ նախարարության առջև բոլոր ընտրները